Արցախի առողջապահական համակարգում ճգնաժամը խորանում է։ Ոչ միայն դեղերի պակասն է շոշափելի, այլ նաև մի շարք հիվանդությունների ցուցանիշների աճը։ Ոլորտի ներկայացուցիչները դա հիմնավորում են շարունակական սթրեսով։ Դրանց թվում են սրտի իշեմիկ հիվանդություն 58%, գլխուղեղի կաթվածը 36%, ծննդաբերական բարդությունները 11.6% և մի շարք այլ հիվանդություններ։ Չափահասների, իսկ ավելի շատ երեխաների շրջանում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել են նյարդային ու հոգեբանական խնդիրները։ Նյարդաբանին ու հոգեբանին երեխաների այցերն աճել են 46, չափահասների այցերը 47%, մի շարք այլ հիվանդությունների դեպքում ևս աճ է գրանցվել։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համաձայն աճել է նաև 25% աղիքային անանցելության պատճառով վիրահատական միջամտությունների դեպքերը, որը կարող է պայմանավորված լինել սննդի վիճանքի սղությամբ, իսկ գազամատակարման պարբերական լրիվ ընդհատումներով ութերի վերականգնման պայմանավորված նաև աճել է շմոլ գազի դեպքերը, արձանագրել ենք արդեն 30 դեպք։ Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքի փակման հետևանքով շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Մոտ 800 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրները լուծելու հնարավորությունից, իսկ Երևան հիվանդների տեղափոխումը հնարավոր է միայն Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետության բժշկական կենտրոններ են տեղափոխվել 135 հիվանդ ընդհանուր, իսկ նաև հետ վերադարձ է եղել, ընդհանուր վերադարձել են 31 բուժարուններ իրենց ուղեկցողների հետ միասին։ Վերջին տվյալներով Արևիկ բուժմիավորումում 1 երեխա գտնվում է նորածնային ու վերակենդանացման բաժանմունքում, եւս 6 բուժարու, որից 2-ը ծայրահեղ ծանր վիճակում, գտնվում են Հանրապետական բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Անիա Վանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլատվական։